Ցավն այն է, որ անգետ ու անդաստիրակ լինելուց այլևս չենք ամաչում։ Մեծ ընդերասան Սոս Սարգսյանի խոսքերն է։ Այս մտքից ու իրողությունից սրտ նեղած եմ նաև ես։ Բարի երեկո ձեզ, սիրելի ներկաներ, ես հեռուստաեթերից տեղեկացա, որ Շուշիի տեխնոլոգիական համալսարանի ուսանողների խումբ դասախոսների գլխավորությամբ եղել է, ես թույլ տվեք այսպես ասեմ, աշխարհի գեղեցիկ ու հետաքրքիր մշակույթով լի քաղաքներից մեկում, Սանկտ Պետերբուրգում։ Եվ ինձ շատ հետաքրքրեց ինչու, որովհետև ես էլ այս ամառ օգոստոս ամսին եղել եմ Սանկտ Պետերբուրգում, այնպես հետաքրքիր էր, մենք իսվենք տպավորություններով, որովհետև ես լինելով այդ քաղաքում հասկացա, որ ոչ, իհարկե շատ քաղաքներում եմ եղել աշխարհի, բայց մեկ անգամ ևս այս մեր թողու բոհից, այս արհավիրքից, այս պատերազմից հետո բոլորս մտորում ենք, արժեքները վերադասավորում մեր մեջ, հասկացա, որ ահագին բան կորցրել ենք, չենք արել դարերով, բայց ինչպես ասում են, եթե աշխարհը չեն կարողանում փրկել, գոնե 1-2 մասնագետի այթվում եւ ճարտարապետներին, եթե մենք այս մեր ուսուցանելի խոսքով փրկենք, ուրեմն ոչինչ կորսված չէ։ Այնպես որ շատ ուրախ եմ, մենք մտքերի փոխանակում կունենանք։ Նախ ձեզ լսենք, Տիկին Տիտանյան։ Շատ հետաքրքիր է նախապատմությունը, թե ինչպես որոշվեց այնտեղ գնալ։ Նու առաջինը պետք է ասեմ, որ այդ ահավոր ցավը, որ ունեցանք պատերազմի ավարտին, գումարվեց նաև այն, որ բուհը ամբողջովին մնաց հաստորեն Շնամ ու ձերքում, իր գրադարանով, իր ամեն ինչով ինչ ունեինք, և անգամ հարցականի տակ էր, թե բուհը ապրելու է, թե չէ, որտեղ ոչինչ չկար, դասախոսներ կային գնացած եւ ոմանք չվերադարձան, սա ամբողջը լուրջ հարցեր էր, որ մեր առաջ ծառացավ, եւ իհարկե անմիջապես փորձեցինք վերականգնել, այն ինչ հնարավոր էր մեր ընկերների, հարազատների միջոցով, գործընկերների, հա, եւ բավական արագ, համենայն դեպս մեր ճարտարապետների համար, իսկ մենք լուրջ մենք բազա էր պետք, դա քանոններ էր, տախտակներ էր, գրիչներն էին, գրքեր, որը տենց ամեն օր, ամեն ցանկացած տեղ չես կարող գտնել, շատ արագ վերականգնեցինք մեր նկարչության ամբողջ լաբորատորիան, հա, այդ քանդակները, օրնամենտները եւ այլն, եւ բավական տենց վերակենդանացանք, եւ անցյալ տարվա ուրեմն վերջում մեզ մոտ եկավ Մաքսիմ Աթայանցը, որի պապերը ծնունդով արցախցի են, Առաքյուլ գյուղի մոտ Քարագլուխ գյուղը կա, այնտեղից են, և մենք արդեն մի քանի տարի միասին աշխատում ենք, երևի մի 8 տարի, և վերականգնում ենք Քարագլուխ գյուղը իր ջանքերով, իր ֆինանսական աջակցությամբ, այնտեղ մենք հրաշալի տներ կառուցեցինք, եկեղեցի վերականգնեցինք եւ նորը կառուցեցինք Աթայանցի նախագծով, այսինքն լուրջ աշխատանքային փորձ ունենք միասին աշխատելու եւ շատ լավ, եւ փաստորեն ինքը եկավ, որ տեսնի, եւ հատկապես գիտեր, որ ուսանողներ կան, եկավ դասախոսության եւ master class-ից, ինքը շատ մեծ վարպետ է թե նկարչության եւ թե ուրեմն գիտակ անտիկ ճարտարապետության, ինքը դասավանդում է Պետերբուրգի Գեղարվեստի ակադեմիայում, եւ մեր գալու հենց օրը ինքը ընդունվեց որպես ակադեմիայի թղթակից անդամ, ինչալոց, եւ փաստորեն ինքը որ եկավ, մենք միասին որոշեցինք, որ կարելի է ուսանողներին տարած Պետերբուրգ, քան որ այդ վիճակից դուրս գան, համել աշխարհ տեսնելի կլինի, որովհետեւ ճարտարապետի համար շատ կարեւոր է աչքով տեսնելը, աչքով զգալը, հոգով զգալը եւ մտքով հասկանալը, եւ այդ որոշումը այդ ժամանակ եղավ, որ մի հնար գտնել ուսանողներին տարնել Սանկտ Պետերբուրգ, իսկ ավելի լավ քաղաք համեմատած այնպես մոտ տեղում մեր հնարություններով չենք կարող տանել, եւ փաստորեն Մաքսիմը հոգած մեր ապրելու տեղը, այնտեղ եկեղեցին հայկական, հայոց թեմը Ռուսաստանին ու Պետերբուրգի
amenea de băset ciugă, mez întuneți și juratană, e cani vor arten et araci caile arvațări, arten dimețin meg nahagahin, vor să merg ajacțen, usanurnerin, taneng, adică pe snășele vor arten ajacțuțun ca e ghidec da inciova care vor, vor hascarmen vor, da care vor caile, care vor bana, e te drăsiți ajacțume, nu rămân, i hartie care la nersițel ocnel, e ierjancuțun e mez, e pite șatneț și nora cauțun haitneng, vor care o ațan mez apahovel, inclinatirii tomsele versrețing, între ora et varția amenci apahovețing, e cum pe care o ațaf gânal Peterburg. Ca ni usanoveș. Մեզ ասացին, որ 10 հոգի կարող են տեղավորել, մենք որոշեցինք 2 դասախոս գնալ և 8 ուսանող, նու դասախոսներից մեկը հիվանդացավ, փոխարինեցինք և փոխարինեցինք մի 7000 դասախոսով, որը մեր փաստորեն այսօրվա խոստումնալից քանդակագործներից մեկն է, և շատ ուրախ եմ, էլի, ես որ ինքը չնայած դասախոսա, բայց ուսանողի պես, այսինքն ուներ կարիք հետ ամեն ինչը տեսնելու, հատկապես, որ Սանկտ Պետերբուրգում բացի ճարտարապետությունից կար Էրմիտաժը, որտեղ ընդհանրապես համաշխարային այդ արժեքների հետ էս շփվում, դրա համար կարծում եմ դա բոլորիս համար էր, լավ, ոչ միայն ուսանողների, այլև դասախոսներիս։ Այո։ Մինչ ուսանողների հետ զրուցել է, հեռուստադիտողին ներկայացնենք, որ մեր զրույցին այսօր ներկա են Շուշիի տեխնոլոգիական համալսարանի ճարտարագիտական բաժնի ուսանողներ Արմավիր Գալստյանը, Աննա Բաբայանը և Արինա Աբրահամյանը։ Կարծում եմ, չսպասված երազանք էր ձեզ համար լինել Սանկտ Պետերբուրգում պատերազմից հետո և իհարկե մեր հոգին է շոյվում, համաձայնեք, ով մշակույթ գնահատում է ու սիրում է ապրել մշակույթի մեջ, հոգին ամիջապես շոյվում է, սիրտը հագենում է և չեք առարկում, որ շատ նորություններ ու լավն եք բերել, որպեսզի եթե հնարավորություն տանք իրարեք ձեր երկրում, համաձայն եք, խնդրեմ։ Նայելն տեսնելը շատ տարբեր բաներ են, այդ ինչ ցույց էր տրվում գրքերի մեջ, ինչ տեսնում ենք այդ ինտերնետով, այդ ամենը տեսնելը շատ քիչ է, քանի որ դու չես կարող պատկերացնես այդ չափսերը, այդ ամեն ինչը, իսկ այնտեղ, ինչպես ասում է Տիկինտանյանը, թե քանդակ, թե նկարներ, թե ճարտարապետություն, թե քաղաքաշինության առումով, ամեն ինչ կար, ու այդ ամեն ինչը մենք տեսանք, ամեն ինչը մեզ բացատրեցին, Մաքսիմ Աթայանց, այդ համասարից և այլ ուրիշ դասախոսներ մեզ հետ անցկացրեցին, ժամանակ քայլելով քաղաքով նրանք սաղ բացատրում էին այդ քաղաքի ճարտարապետությունը, քաղաքի կարևոր վայրերը, ինչի համար արվել, դա շատ կարևոր է, մանավանդ Սանկտ Պետերբուրգի քաղաքաշինությունը դա մի հատ գլուխգործոց է, որը պետք է օգտագործվել ինձ թվում է նաև այստեղ, մանավանդ դուր եկավ այն, որ ինչ կառուցվել է 17-18-րդ դարում, մինչև օրս չի փոխվել ու ինչ որ մի բան չի ավելացվել, ինչ որ փչացել է կամ քանդվել է, դա սարքվել է ու ոչ թե նոր ձևով, այլ ոնց որ ինքը եղել է սկզբնական ձևով։ Այդտեղ էր կան, որ չես էլ կարում տարբերես։ Դրանով շատ է տարբերվում մեր ստեղի ճարտարապետությունից, չգիտեմ, մեծ-մեծ այգիներ կան, որոնց խոսքի 15-20 հեկտարոնց այգիներ, որ այնտեղ ոչ մի ավելորդություն չկա, չկա մի հատ կաֆե, չկա մի հատ, չգիտեմ։ Այո, այո, ես ուզում եմ անպայմանորեն խոսենք այդ մասին, այդ կանաչ տարածքները, որ յուրաքանչյուր քաղաքի զարդն են ու բնակչության համար առողջության գրավական, մեր միջավայրում, ես հիթ ասում եմ մեր, թող չմտածեմ, որ միայն Արցախը նկատի ունեմ, հայկական միջավայրում օրս տորե ավերեցին, որքան հնարավոր է քչացրեցին, տարածքները վերածեցին բարձրահարկ ինչ-որ շինությունների, ապակեպատ, մեզ հրամցնում էին, որ դա է ժամանակակիցը, բայց լինելով աշխարի տարբեր ծայրերում հասկանում ենք, որ դա բնավ ժամանակակից չի կոչվում, ճիշտ եմ ես։ Այո։ Դուք ինչ տեսակ, աղջիկներ, խնդրեմ։ Չզարմացրեց ձեզ, որ քաղաքը անգամ իր շենքերի գույներն է պահպանել, երբ այնտեղ ես հարցնում էի, շենքերի գույնն էլ է շոյող, այնտեղ ասենք նուրբ կանաչավուն կամ շատ բաց երանգներով կարմրավուն, կարմիրի երանգները, ինձ բացատրում եմ, որ դա հենց այնպես չէ, այդ ժամանակվա անգամ
Ասենք երբ տվյալ ձկան տեսակն է շատ հարգի եղել ցարական արքունիքում սեղաններին, անգամ դա են պահել։ Ձկան գույնը դրոշվել է իրենց շենքերին ու պահել են։ Ինձ համար սա էլ մի մեծ աշխարհ է, որ հետ տանենք դուք երևի որպես մասնագետներ ավելի կհամոզվեք, որ տեսեք ինչն են հիմք ընդունել, որ շենքերի գույնն էլ չի փոխվել մինչ այսօր։ Խնդրեմ, ինչ եք տեսել։ Չնայած նրան, որ քաղաքը համարվում է երիտասարդ, ընդամենը 300 տարեկան, այն միջև հիմա պահպանվում է եւ նույնիսկ եթե ինչ-որ բան ավելացվել է քաղաքին համաչափ եւ հատակագծին համապատասխան։ Ինձ հետաքրքիր է, մենք միշտ կովերքել ենք, մենք մեծ ճարտարապետություն ունենք, մենք հնուց եկող ճարտարապետություն ունենք, խոսում ենք մոմիկի եւ մյուսների մասին, մեր ճարտարապետների ու պարծենում նրանց ստեղծածով, ի՞նչն է պատճառը, որ այսօր ունենք այս։ Այսինքն մենք չպահեցինք եղածը, ստեղծածը։ Տեսեք, ճարտարապետությունը եւ ավանդույթները հասան միջև մեր օրը եւ ցես պիտի խոստովանեմ, որ անգամ հիմա, երբ որ դրսից գալիս են ճարտարապետ մասնագետներ, իրենք շատ լավ են զգում իրենց Երևանում, ասում են, դուք ասում եք, որ փչացրել են, բայց շատ լավ նա Երևանը, մենք շատ լավ ենք զգում։ Պիտի խոստովանեմ, որ ճարտարապետությունը ինքը քաղաքաշինությունը շատ ուղղակի կապված է քաղաքականության հետ եւ իզուր չի, որ նույն արմատը ունեն քաղաքականությունը, քաղաք բառից է գալիս։ Եվ պիտի ասեմ, որ ցավոք սրտի այսօր մեր, հենց այսօր չէ, արդեն մի քանի տասնյակ տարի քաղաքաշինությամբ զբաղվում էին եւ որոշումներ էին հանում, ոչ թե ճարտարապետները, այլ քաղաքագետները, որոնք շատ հաջող քաղաքագետներ չէին, եւ այդ է պատճառը, որ իրականում ոչ մասնագիտական վերաբերմունքը նման օրը գցեց մեր քաղաքաշինությունը։ Գիտեք, առանձին ճարտարապետություն չեմ ուզում ասեմ, որտեւ կարող առանձին շենքեր վատը չլինեն, բայց շատ կարեւոր է, թե քաղաքաշինական առումով իրենք իրենց տեղում են, թե ոչ։ Սա շատ կարեւոր բան է, եւ այս առումով մենք շատ դժուժեցինք, որտեւ նույն կերպ շատ մարդիկ իրենց տեղում չէին։ Դրա համար շատ բան այսպես սուր գնաց, եւ ձեզ ասեմ, որ իրականում ճարտարապետը, հատկապես քաղաքաշինությամբ զբաղվող ճարտարապետը, պետք է շատ պինդ լինի, շատ ամուր լինի, որտեւ գիտեք, պատվիրատուն շատ հաճախ կարող է ենել հիմա ինքը մի բան ուզենալ, որը իրականում սխալ է կամ հնարավոր չի, եւ իմիջարից կուզեի մի փոքր մեջբերում անել, որ ցարական Ռուսաստանում արքունական ընտանիքի բոլոր երեխաները շատ լուրջ կրթություն էին ստանում ճարտարապետական, գեղարվեստական, ինչի համար, որ որպես պատվիրատու, քաղաքաշինության պատվիրատու, իրենք լինեին գրագետ։ Այո, սա շատ կարևոր է։ Ցավոք սրտի մենք, չեմ ուզում ասեմ բացարձակ, բայց տոտալ անգրագիտության հետ շփվեցինք եւ շարունակում ենք շփվել, որովհետեւ երբ որ մարդուն ասում ես, որ այստեղ այս բանը չի կարելի, այնտեղ այն բանը չի կարելի, այգին պետք է մնա, փողոցը պետք է չնեղանա, մայթը պետք է մնա կանաչ, գիտեք, ուղղակի չեն հասկանում քեզ։ Եվ թվում է, թե դու բոլոր գործերին այսպես արգելակում ես։ Հասկանում եք, շատ կարևոր է, որ պատվիրատուն լինի գրագետ։ Ցավոք սրտի, մենք այսպես համատարած շատ ոլորտներում անգրագիտության հետ շփվեցինք, նաև քաղաքաշինական անգրագիտության հետ, դրա համար այսպես եղավ, բայց գիտեք, բարեբախտաբար կորիզը սերմը ճարտարապետության եւ ճարտարապետների կորցված չի, եւ ես համոզված եմ, որ ճիշտ քաղաքականության, ճիշտ այսպես ասեմ, իշխանության եւ մասնագիտական գերակայության պայմաններում իհարկե անպայման վերականգնվելու է ամեն ինչ։ Հուսանք, կարևոր է, որ ճարտարապետները շատ սկզբունքային լինեն, անսասան լինեն։ Ինչպես դուք նշեցիք, դարերի ընթացքում գալով մեր օրերում ժամանակակից կարծես քաղաքաշինությունն է թելադրողը, բայց ճարտարապետները պետք է այնպես ամուր ու անսասան կանգնած լինեն իրենց տեղում, որ իրենց չփորձեն թելադրել։ Ճիշտը դա է։ Գիտեք, ճարտարապետը պետք է քաղաքացիական կան դիրքորոշում ունենա։ Այո։ Եթե չունեցա, ինքը ուղղակի չի կարող ճարտարապետ լինել, ինքը գծագրող է դառնում։ Եվ իր ազգի պատմության գիտակ, որպեսզի չաղավաղվի ինչ որ ստեղծվել է դարերով, համաձայն եք։
Չէ, ընդհանրապես պիտի ճիշտ մարդ լինի, ամեն ինչը գիտակ։ Այո, մենք Արինային հնարավորություն չտվեցինք արտահայտվելու։ Դու ինչ տեսար որպես ապագա ճարտարապետ, չես մտածում, որ դուք պետք է զարկ տաք այս սխալին, վերջ տնեք, այսինքն նոր գիծ ստեղծեք ու նորը թելադրեք ձեր երկրում, Արցախում, թեկուզ դա լինի հայկական այլ միջավայրերում։ Այո, իհարկե, լինելով Պետերբուրգում, մենք կարողացանք տեսնել իր իսկական ճարտարապետության լավ օրինակներ եւ հուսով եմ, որ որոշ ժամանակ հետո մենք կարողանանք այդ նույնը ստեղծել այստեղ եւ փորձել ստեղծել լավ ճարտարապետություն, որպեսզի դարեր հետո մարդիկ տեսնելով այդ ճարտարապետությունը ուրախանան եւ հիանան մեր քաղաքի, մեր երկրի ճարտարապետությամբ։ Ձեր անունն էլ մնացող կլինի։ Ես համոզված եմ, եթե դուք որպես երիտասարդ ասնում եք Արցախի փողոցներով, Ստեփանագերտի փողոցներով ու տեսնում, որ այս կամ այն շենքի անկյունում փակցված է ճարտարապետի անունը եւ պատվով են ասում, որ այստեղ ապրել է այս մարդը ու քիչ բան չի արել, Արցախն էլ փոքր է ու բոլորը իրար գիտեն այդ անվանի մասնագետներին մեկ առ մեկ, ուզում եմ, որ իրոք տարիներ անց ես թեկուս արդեն Զարամյան լրագրող արձանագրեմ, որ դուք մեծ հեղափոխություն եք արել ճարտարապետության առումով Արցախում, որովհետև ես էլ համեմատելով հին Արցախը եւ ներկա Արցախը զգում եմ, որ վերացրել են ահագին բաներ, որ մեր երեխաների համար դա խոսուն դաս կլիներ։ Այսինքն, ինչպես այսօր Սանկտ Պետերբուրգն է թանգարան բաց երկնքի տակ, ես կուզենայի անպայմանորեն մեր եւ Երևանը, եւ Արցախը, եւ ընդհանրապես հայկական բոլոր քաղաքները պահեին իրենց հնությունը։ Ինչի ենք մենք այսքան մեծամիտ, Տիտանյան, խոսում ենք, մեծամտանում եւ իրոք բարձնալու տեղ ունենք, որովհետեւ լավ մասնագետներ ունեցել ենք ու այսօր էլ մենք ունենք, բայց միաժամանակ եւ մենք մի տեսակ պահող չենք, հինը, լավը չենք պահպանում, ինչու՞։ Ինչպես կասեր Հրանտ Մաթևոսյանը, որովհետեւ տգետ ենք։ Գիտեք, հարցը ինչու՞ն է, էլի ցավոք սրտի մարդիկ, որոնք խորը չեն հասկանում երևույթները, իրանք այդ ասում եք Պետերբուրգից յուրացնենք, չէ՞, կա բաներ իրանք ուղակի յուրացնում են, չհասկանալ, որ այն ինչ այնտեղ լավ է, այստեղ կարող է վատ լինի, այ այդ ապակիները, ինչ որ դրա մասին երիտասարդներն են խոսեն, մեր ամեն երկրի ճարտարապետություն ծնվում է իր բնության մեջ, իր լանդշաֆտի մեջ, իր կլիմայի մեջ, եւ այն ինչ որ ուրիշտեղ լավ է, մեզ մոտ չի կարող լավ լինի։ Տեսեք, իրանք գնում են հարուստ երկրներ, որոնք ընդհանրապես հիմա պետք է Դուբայի ապակեպատ շենքերը Ստեփանագերտում են, Դուբայի ապակեպատ շենքերը, Դուբայը հնարավորին չափ նու անսահման գումար ունի, համառը հովացնում, այնքան հնարավոր այնտեղ ամեն ծառի տակ ջուր կա, հա, եւ իրան թույլ է տալի այնպես շքեղ բջնած բաներ անի, որ այդ ավազը միապաղաղ ինքը կարողանա սենց ակտիվացնի, հա, ոնց որ ասում են շենքերը ներկում են գերող լինի, բայց մեր աշխարը, մեր բնությունը, մեր քարը, որ ունենք, մեր արևը, այդ ապակիները անում են եւ հետո ձմեռը չեն կարողանում տակացնել եւ ամառը չեն կարող հովացնել։ Այո, եւ ինչի համար այդ նյութերը արհեստական, այդ մեր քարը թողած, ես ճիշտ երբեք չեմ հասկանում, ոնց կարելի է քար ունենալ, չօգտագործել հայկական տուֆը կամ մյուս քարերը։ Ինչի՞ մենակ տուֆը, մենք հենց Արցախում բազմապիսի քարեր ունեինք, որոնք չօգտագործեցինք, բայց ալիկաբոնդ չեմ անում, ինչ որ սենց արհեստական նյութեր մեռած գույները, որոնք ժամանակի ընթացքում իհարկե կորցնելու են իրենց որակը, իսկ քարը գինու նման է, ինքը ինչքան հնանում, այնքան ավելի լավ է լինում։ Ասածս ի՞նչ է, քիչ իմանալուց է դա գալիս։ Երբ որ դու փորձում ես կապկել, երբ որ դու փորձում ես առանց հասկանալ ուղղակի ինչ-որ միտեղ լավը տեսնել ու բերել քեզ մոտ, չի, այդ ամեն ինչ իհարկե կարելի է հասկանալ եւ պիտի քո մեջով լրիվ անցնի, նոր դու ներմուծես քո երկիր, այդ դեպքում դա շատ ավելի հարուստ է լինում, նենց ոնց որ օրինակ տեսեք ամբողջ այդ ժամանակի այդ միջնադարի իսպանական ճարտարապետությունը, որը այտենց այդ մավրիտանականի հետ խառնվելա, ինչ հետաքրքիր
արդյունք են տվել, ամբողջ միջերկրյա ծովյան ճարտարապետությունն է, հելենիզմը, այսինքն երբ որ դա քո մեջով անցնում է եւ դու տեղայնացնում ես, ինքը լրիվ ուրիշ արդյունք է տալիս։ Ցավոք սրտի մենք չենք փորձում հասկանալ, ուղղակի կոպի փաստ ենք անում։ Կարելի է այդ նույն կոպի փաստը շատ գրագետ անել, որովհետև երբ ես անգամ Սանկտ Պետերբուրգում առիթ ունեցա, զրուցեմ անվտանգության աշխատակիցների հետ, ոստիկանության աշխատակիցների հետ, պատկերացրեք, բազում քննիչներ ինձ փաստերով ասացին, որ չկարծեք, թե այսքան հեշտ է լինում, որպեսզի թեկուզ կենտրոնում Սանկտ Պետերբուրգում պահեն դիմագիծը։ Գիտեք, ինչքան այնտեղ փողերի լվացում է տեղի ունենում, գործեր կան հարուցված, գիտեք, ինչքան պետությունից զավթած գումարներ կան անօրեն ճանապարհով, բայց հետաքրքիրն այն է, որ այդ ամենը անելով էլ արդյունքում պահել են, կարողանում են պահել։ Այսինքն, ասածս ինչ է, ամեն տեղ էլ, եթե հետաքննենք, նույն կերպ կան անօրինություններ եւ օրինականություններ, բայց գոնե արդյունքում ապացույցը դա լինի, որ մտնողը տեսնի ու հասկանա, որ սա Սանկտ Պետերբուրգն է Պյոտրի ստեղծած, սա Արցախն է մեր բազմադարյա, սա Երևանն է եւ այլն։ Նկատի ունեմ, պիտի այնքան ուժեղ լինի այդ ճարտարապետության ուժը, որ որքան էլ այս ու այն կողմ անօրինություններ լինի, արդյունքը դա լինի։ Մենք տեսնենք, մեր երեխաները վայելեն դա, մեր երեխաները ապրեն, մեծանան այս մշակույթի մեջ ու իրենց համար թեկուզ այդ քարերը պատմեն ու պատմեն, ճիշտ է։ Խնդրեմ, երիտասարդներ, տարբերությունը, որ ասում եք կրկնօրինակություն, որ ասում եք գնում են, տեսնում են, գալիս են ուզում, օրինակի համար չենք կարող նույնը կրկնենք, եթե մասնագիտորեն վերաբերվես Դուբային, Դուբայում սեսմի գոտի չկա, այստեղ այդ շատ մեծ է, ոստեղ չենք կարող մենք բարձրարակ շենքեր մեզ թույլ տալ կառուցել։ Ինչ վերաբերում է Սանկտ Պետերբուրգին, այն գտնում է ճայիշների վրա, հարթ տարածության վրա եւ այդ տեսարանները, որոնք մենք տեսնում ենք, սենց կիլոմետրներով ձգվում են, որը չենք կարող ստանանք մենք ստեղ, քանի որ ստեղ լեռնային գոտի է։ Այդ գալիս հանարանից իմ կարծիքով էլի, որ ամեն մարդ պետք է իմանա իր հայրենիքը, հասկանա իր հայրենիքում ինչ կա, որ ուրիշտեղ չկա, եւ փորձել դա ցույց տալ աշխարհին։ Այո, այո։ Իսկ եթե պատվիրատուները օրինակ գնում են Եվրոպա, տեսնում են այնտեղ հարթ տանի, գալիս են ասում են՝ տուն եմ ուզում հարթ տանիքով, չհասկանալով ինչի համար է մարդիկ օգտագործում հարթ տանիքը։ Օրինակի համար ստեղ հարթ տանիքը հետ քնել լավ չէ, էլի տեղումները շատ են։ Եվ կան շատ ավելի ուրիշ բաներ էլի, որ բարձրակ շենքեր նույն ձև, կարելի է այլ ձև լուծել, այդ բնությանը չկպնել, բնությունը թողել նույնը։ Իսկ մեր մոտ սա գալիս է իհարկե պատվիրատուներից, պատվիրատուները կրթվում, մեծանում են իրենց հայրենիքում էլի, այդ դպրոցից սկսած պիտի արդեն բացատրել մարդուն իր հայրենիքի ունեցվածքը, իր հայրենիքում ինչ կա, որ մնացած տեղեր չկա։ Եթե ինձ թվում է մարդիկ իմանան այդ ամենը, մարդիկ չեն պատվիրի հարթ տանիքով տներ կամ բարձրարակ շենքեր։ Իսկ ինչ վերաբերում է Սանկտ Պետերբուրգին, դուք որ ասում եք այնտեղ չկա այդ նոր շենքեր, բան այնտեղ կա նոր շենքեր, ուղղակի քաղաքը շատ է մեծ, բնակչությունը 5.5 միլիոն է համարյա։ Կենտրոնից այն կողմ։ Իսկ մեր մոտ կենտրոնում, եթե ինչ-որ մի հատ հնություն կա, փորձում են դա քանդել ու տեղը կառուցել ինչ-որ մի հատ բարձրարակ շենք։ Իսկ այնտեղ այդպես չի։ Սա կենտրոնա, ուրեմն կենտրոնին ոչ մի իրավունք չունի կպնել։ Կենտրոնը կողմ է, իսկ քաղաքը մեծանում է կենտրոնից դուրս։ Կներե կառուցել այդ բարձրահարկ շենքը, թեկուզ ապակեպատ, ինչպես Դուբայում է, բայց չնախատեսել հաշմանդամի համար հարմարավետ պայմաններ, որ մտնի ու դուրս գա։ Ասեք, տեսնեմ, ինչու՞ն է կայանում ապա այդ ժամանակակից ճարտարապետությունը, երբ հաշմանդամը Արցախում չի կարողանում մտնել ու դուրս գալ իր տուն։ Համաձայն եք ինձ հետ։ Ուսումնասիրություններ կա, որ շատ ու շատ շենքերում բացակայում են այդ տարական պայմանները, բայց մենք 90-ականներից սկսած մինչ այսօր հաշմանդամներ շատ ունենք, որոնց մասին մենք պետք է հոգ տանենք։ Արդյոք շենքը կառուցելիս, նախագծելիս հաշվի չի առնվում։ Այդ տեսեք ինչ ծայրահեղություններ ունենք, փորձել լինի դա գեղեցիկ, ապակեպատ, լինի դա շքեղ, ժամանակակից նորմերին իբր չակերտավոր համապատասխան, բայց հաշմանդամը չկարողանա մտնել իր տուն։ Աբսուրդ է ինձ համար։ Սանկտ Պետերբուրգի երիտասարդության դիմագիծն էլ կուզենամ երկու նախադասության բացվի, որովհետև
Ես օրինակ լինելով սովետական դպրոցի սան, այն դասեր ենք անցել, Տիկին Տիտանյանը կհաստատի, կախարդական բարերի շարք մեր դասերներ են այդ կերպ, այդ շնորհակալությունը, այդ խնդրեմ, ներողությունը, այդ սիրալ իր բարերը, դրանք մեզ այլ ձևով էին ուսանում, պատկերացրեք, ես այդ ամենը տեսա Սանկտպետերբուրգում, գուցե էլի առիթ չունեցար շփվել, որովհետև քաղաքում կարող է լինել եւ դաստիարակված եւ անդաստիարակ դրա հակառակը, բայց այն սիրալիրությունը, բարեհամբույր լինելը, ու ոչ միայն մտածելով, որ դուք իրենց քաղաքում չես ապրում, դրա համար էին ժպտում, այդ տրանսպորտում մեծին հարգելը, ինձ շատ ուրախացրեց։ Ճիշտ է, ես Քավլիցի չեմ ուզում մեր երիտասարդներին, առավել ևս արցախցի երիտասարդներին այս առումով թերագնահատել, դուք տեսաք դա ինչ ես ասացի, թե համաձայն չեք ինձ հետ։ Բացի դրանից, այնտեղի երիտասարդները ունեն ավելի մեծ աշխարհայացք, քան այստեղի երիտասարդները։ Այո։ Ու դա ինձ թվում է կապված նաև քաղաքի հետ, այսինքն ապրել այդպիսի քաղաքում, անընդհատ տեսնել այդպիսի ճարտարապետություն, առօրյայում անընդհատ լինել այդպիսի քաղաքում, դա արդեն ինքն մեծ բան է նշանակում, որովհետև տեսնել այդպիսի շինություններ, այդպիսի պահպանություն, ինչպես են ընդհանրապես այնտեղի երիտասարդները արդեն կրթող է իրենց համար, ճիշտ է։ Այո, այո, նրանք մաքուր են պահում իրենց քաղաքը։ Այո, այո, ճիշտ է, մենք էլ միշտ տարբերվել ենք Ստեփանակերտում մեր մակրությամբ, ինչը չի ասի արդեն ետպատերազմյան շրջանում, սա էլ իր ներելի պատճառներն ունի, մենք շատ ացել ենք, այսօր Ստեփանակերտը ուրբանիզացիայի երևի, ես չգիտեմ, որ աստիճանին է հասել, համենայն դեպս ես էլ հիացա, եւ քաղաքի մակրությամբ, եւ ամենակարևորը աղմուկ չկար, բազմամարդ քաղաք է, բայց աղմուկ չկա, մարդիկ խոսում են իրար հետ ցածրաձայն, սիրալիր, սա էլ եմ ուզում մենք ընդունենք, այսօր մեր երիտասարդներն էլ ցավոք անզուսպ են դարձել, իրար չեն հարգում, իրար չեն լսում, լսելն էլ է կուլտուրա, որ պակասել է արդեն, ես չգիտեմ, ետպատերազմյան այս իրավիճակն է, շատ մեծ արհավիր կապրեցին, գուցե անհամբեր ենք դարձել, նյարդային ենք դարձել, բայց դուք էլ երբ եկել եք թարմ հուշերով մշակութային կենտրոնից, կուզենամ, որ ձեր միջավայրում էլ ասվի, որ ամենաճիշտն է իրար հետ խոսել սիրալիր, համբերատար, ցածրաձայն, իրար հարգենք։ Այդ ձեր ասած ցածր խոսալ բան կայան մանրանը, որ միշտ քայլում է խմբերով, եւ միշտ ինչ որ մեկը պատմում է, մնացածը պիտի լսեն, դրա համար այդ ցածր խոսալը սա գալիս է դրանից։ Անգամ եթե նկատել եք, կարող են նեղ անցումներում մի շարքով անցնել, սա արդեն դաստիարակված են, իրենք անցնում են, այնտեղ կարգը խախտում ենք մենք, ես խոստովանեմ, երբ զգում ենք, որ բոլորը մի շարքով անցնում են նեղ անցումներում, մյուս շարքը գալիս է հակառակ ուղությամբ, հետո մենք զգացինք, որ մենք հայավարի ասես փորձում ենք աշխուժ ոգևորված մի քիչ էլ տաքարյուն ենք մենք ընդունենք դա, բայց դա էլ է դասիրակող, արագ քեզ հավաքում ես ու հասկանում, որ բոլորի պես պետք է դու մի շարքով անցնես, ես ուզում եմ, որ բոլոր երկրներում լինելով մենք ամենալավը բերենք ու նորից վերաարժևորենք մեզ, որովհետև թող չթվա, ես թերագնահատում եմ, մենք ամենահին, ամենագրագետ, ամենադաստիարակված ազգն ենք, մենք ունեցել ենք ամեն ինչ, մենք մեր մշակույթով իրոք կրթել ենք շատ ազգերի ու օրինակ ծառայել, բայց ափսոսում եմ, որ այսօր և մշակույթի առումով, և ճարտարապետության առումով, և կրթության առումով ու իհարկե արժեքների առումով մենք մի տեսակ իջել ենք, ինձ համար ցավ է սա։ Պայմանը թելադրումը ինչ անել, եւ մի շատ հետարքի բան կա, որ գիտեք, այ ուշադրություն էի դարձում, մեկ-մեկ հայերիս մասն էլ ասում են, գնում ես ինչ տեղը իրեն էսպես է պահում, բայց որ գալիս աստեղ տենցը, չորնը գնում ենք ուրիշ տեղ, կարք ենք պահում, փողոց անցնել եւ այլ, պահում ենք, գալիս ենք ստեղ, անկարգանում ենք, մի շատ կարևոր բան կա, ընդհանրապես ես միշտ ասում եմ իմ ուսանողներին էլ, որ ճարտարապետությունը ամենամեծ դաստիարակողն է։ Այո, ինչի՞։ Գիտեք, գիրքը եթե չես հավանում, վատ գիրքա, գցում ես դարակը, նկարը շուռ ես տալի պատին, քանդակը ինչ-որ մի նկուղում
Să շատ կարևոր բան է, դրա համար երբ որ ասում ենք, որ քաղաքը, քաղաքաշինությունը պիտի լինի հարմար, գեղեցիկ, պարզ, համաչափ, այդ ամեն ինչը, գիտեք, չի սիրում սուտ քաղաքաշինությունը, երբ որ քաղաքաշինությունը սուտ է, քո հասարակությունն էլ է սուտ դառնում, երբ որ քաղաքաշինությունը ձևական է, մարդիկ են այդպես դառնում, երբ որ ոչ պրոֆեսիոնալ է, քո ամբողջ հասարակությունն է նման դառնում, դրա համար գիտեք շատ թերություններ նաև գալիս է մեզ մոտ այդ փոխադարձ կապը։ Ունենք կառավարողներ, որոնք սխալ են ընթացքը տալի քաղաքաշինության և ստանում ենք մի քաղաքաշինություն, որը սխալ է դաստիարակում հասարակությանը։ Այո, այո։ Եվ այդ հասարակությունը տալիս է անդաստիարակ սերունդ։ Այո։ Եվ այդ կրթության պարտադիր չլնելը, վատ կրթությունը, հա, գիտեք, երբ որ պահանջում ես, հիմա զարմանում են, թե ինչ ես այդ քան խիստ պահանջում, չէ՞ որ ես ինչը աշխատում ա, այն ինչը չգիտեմ ինչ անում ես, ինչը հնարություն չունի, ժողովուրդ ջան, պիտի կրթություն և դիպլոմ ստանա, այն մարդը, որը հասցնում ա, որը ի վիճակի ա, այն մարդը, որ չի կարողանում դասի գա, չպետի ստանա, ասում են, գիտես, ինքը բանակում ա, դիր, չեմ ուզում դնեմ, չեմ ուզում, որտեպ այդ դնելով մենք հասանք եսօրվան։ Բանակայինը թող գնա բանակային կրթություն ստանա։ Իհարկե։ Շինարարը թող գնա շինարական կրթություն ստանա։ Եվ ամեն մեկը իր տեղում լինի։ Այդ ժամանակ ամեն ինչ իր տեղն ագնելու։ Իսկ քանի դեռ ոչինչ իր տեղում չի, շինարարի կրթություն ստանում են, բանակում են աշխատում, ոստիկանի կրթություն ստանում են, շինարություն են ստանում, չգիտեմ ինչ կրթություն ստանում են, դաս են տալի, դասատուի կրթություն ստանում են, ոնց որ ասում են թուղթ տանող բերող են աշխատում, չի ստացվի տենց։ Այո, այո, շատ ճիշտ նշեցիք, որ ճարտարապետությունը հիմնարար և գիտություն է, և մնայուն արժեք, երբ է սարքվում է, հնարավոր չէ տա մի քանի տարի հետո նորից դնել, հիմնովին ավիրել, ասել նորն եմ սարքում, պետք է մտածել մինչ այդ ամբողջ արհեստական միջավայրը իրական ճարտարապետությունն է ստեղծում։ Այո։ Բնություն Աստված է ստեղծել, ճարտարապետությունը մարդն է ստեղծում, ամբողջ արհեստական միջավայրը, դրա համար ինքը շատ կարևոր է, շատ չափից դուրս կարևոր է եւ չի կարելի թերագնահատել ոչ նրա կարևորությունը, ոչ վերաբերմունքը ճարտարապետությանը, սրանք շատ կարևոր բաներ են։ Այո։ Եվ որպես ավարտ զուտ օրինակ մեր Ստեփանակերտի ճարտարապետությունը ձեզ դուր է գալիս կամ ի՞նչն է որ համաձայն չեք, որ չպիտի լիներ, ինձ հետաքրքիր է որպես ապագա ճարտարապետներ, այսօր ինչ որ բան տեսնում եք դուք։ Դրա դա օժանդակ կառույցների վերացումն է կամ հնարավորին սկսածները դրանք։ Ինչպես նաև ներկայիս դրությամբ կարևոր է նաև ճանապարհների լայնացումը, որովհետև քաղաքում առաջանում են խցանումներ։ Չփոխեն քաղաքի հիմնական հատակագիծը, նրա տեսքը թողնենք առաջնային տեսքի նման։ Ամենամնի կերտած քաղաքը շատ ենք աղավաղել։ Այո։ Որ դուք ասում եք ճարտարապետությունով կարելի է դաստիարակել հասարակություն, իրականում տենց է, դեռ հին ժամանակներում թագավորների պալատները, չգիտեմ, հին Եգիպտոսում, հին Հռոմում միշտ անում են մեծ-մեծ քարերով, միշտ դռները այնտեղ մեծ էր, որպեսզի մարդ մտնելով տեղ հասկանա, որ ինքը գտնվում է ավելի լուրջ տեղ, քան սովորական բնակարանում կամ չգիտեմ ինչ-որ մի հատ ուրիշ տեղ։ Այսինքն քաղաքի հրապարակը ստեղծում է այնպես, որ քաղաքի հրապարակում մարդ բարձր չխոսա, մարդ հաղ չգցի, մարդ իրան զգաստ պահի։ Իսկ այսօրվա դուրսությամբ մեր մոտ, մեր Արցախում սաղ իր առաջ առնվել։ Բնակելի թաղամասը բնակելի թաղամասի նման չի, քաղաքի հարապարակ քաղաքի հարապարակի նման չի, այդ սաղ դրան խառնել է իրար այդ օժանդակ կառույցները, որտեղ մարդ չգիտի ինչ որտեղ կարելի է դնել, ինչ-ինչի համար են տեղ դնում։ Այո։ Եթե ուշադրություն դարձնենք քաղաքին, կտեսնենք, սենց սա
Sankt-Petersburg-ը բերգում էլ իհարկե կտեսնենք, որ սա ասենց մի իհարկե ոչ մի կառույց բարձր չի Հերմիտաժից, որովհետև տենց էր Հերմիտաժից բարձր չպիտի լինի ու ոչ մի կառույց Հերմիտաժից բարձր չի, որովհետև այն Սիլտն է, հա, այդ ականը, իսկ հա, իսկ մեր մոտ դա չի պահում, մեր մոտ պիտի մարդ հասկանա, որ չի կարելի նախագահականի մոտ կառուցել այսինչ այսինչ շենքը, որովհետև դա կճնշի նախագահականի, նախագահականը կկործանի իր այդ իմաստը, մարդ նայելով նախագահականին պիտի հասկանա, որ այնտեղ նստում է երկրի առաջին դեմքը, որ նայելով աչքի մարդ դիլերջանա։ Այո, այնքան լավ միտք ասացիք Արմավիր, որ ճարտարապետության պետք է զգաստ պահել ապրողին, բնակչին։ Շատ ուզում եմ հենց այս լավ մտքով էլ մենք ավարտենք մեր այսօրվա զրույցը, մեր այրերը պետական ականջալուր լինեն, զգան, որ այսուհետ գոն է այս պատերազմական իրողությունից, այս արհավիրքից ու տարածքներ կորցնելուց հետո վերանայեն ճարտարապետության առումով իրենց դիրքորոշումը, իրենց դիրքորոշումը, եւ շատ ճիշտ է, կառուցվի, վերակառուցվի մի այնպիսի իրողություն, որտեղ մենք արցախցիներս եւ հպարտություն զգանք եւ զգաստ լինենք ու ոչ մեկը չփորձի մեկի հետ բարձր տոնով խոսել, առավելևս փորձի հանկարծ ձերքի ծխախոտը կամ ձերքի տուփը փորձի նետել գետնին, այնպես որ սա է ճարտարապետության պահանջը։ Օրվա յետասելիքս. Աշխարհը հավանաբար փրկել այլևս չի հաջողվի, բայց առանձին մարդու միշտ էլ հնարավոր է փրկել։ Ուրեմն փրկենք մեզ ու մեր ճարտարապետությունը։